Ինչ է տեղական ինքնակառավարումը։ Տեղական ինքնակառավարումը տեղական ինքնակառավարման մարմինների իրավունքն ու կարողությունն է համայնքի բնակիչների շահերից ելնելով։ Սահմանադրությանը և օրենքներին համապատասխան սեփական պատասխանատվությամբ լուծելու համայնքային նշանակության հանրային հարցերը։ Ինչ է համայնքը։ Համայնքը մեկ կամ մի քանի բնակավայրերի բնակիչների հանրություն է և վարչատարածքային միավոր։ Որոնք են տեղական ինքնակառավարման մարմինները։ Տեղական ինքնակառավարման մարմիններն են համայնքի ավականին և համայնքի ղեկավարը, որոնք ընտրվում են 5 տարի ժամկետով։ Նրանք օրենքով սահմանված կարգով իրականացնում են ժողովրդի իշխանությունը և լուծում համայնքային խնդիրները։ Ինչպիսի մարմին է ավականին։ Համայնքի ավականին համայնքի ներկայացուցչական մարմին է և իրականացնում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ սույն օրենքով և այլ օրենքներով նախատեսված լիազորություններ։